Հաղթման համար մեծագույն երաշխիք է հանդիսանում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսդրի 154-5 հոդվածը, որտեղ նախատեսված է պահիշ 3-5 տարի ազատազրկման տեսքով դիտորդի պահանջով այդ փաստաթղթերը չտրամադրել է։ Հաջորդ իրավունքը պահանջելու և ստանալու թեկնածուների հայտարարակների պատճենները։ Թեկնածուները, երկուսակցությունների ցուցակում գրված թեկնածուները ներկայացնում են իրենց ուղիղ եկամուտների հայտարարակները այն հանձնաժողով, որը գրանցել է իրենց։ Եվ դիտորդների դիմումի հիման վրա համապատասխան հանձնաժողովը պարտավորված է իրենց պատճենը տրամադրել այդ դիտորդներին։ Հաջորդ իրավունքը տեղամասային ձեռքան հաստաժողովի նախագահի, քարտուղարի կամ հաստաժողովի անդամների որևէ մեկի ներկայությամբ ում կհանձնարարի նախագահը ծանոթանալու տեղամասային ձեռքան հաստաժողովի սեմնորության տակ գտնվող ընտրական փաստաթղթերին, բացառությամբ քվեարկության ընթացքում քվեարկության մասնակցած ընտրողների ցուցակների, դատարանի համապատասխանություններին, ընտրողներին տրամադրված վիրազորմանի համապատասխան տեղեկանքին, չմիջամտելով ընտրական հաստաժողովի աշխատանքներին և չխաթարելով քվեարկության ընթացքը, ինքնուրույն կատարելու հարվածներ և նշումներ ընտրական փաստաթղթերից, բացառության քվեարկությանը մասնակցած ընտրողների ցուցակների, քվեարկության կտրողների, քվեարկության ընթացքում քվեարկությանը մասնակցած ընտրողների ցուցակներից և քվեարկության կտրողներից հարվածներ և նշումներ կատարելն արգելվում է։ Եթե նկատեցիք, այս պատմանափակումը վերջին նախադասության միջեցված մի քանի անգամ շեշտադրված է։ Եվ պատճառը այն է, որ այս կարգավորումը նոր է, և նախկինում մենք շատ խնդիրներ ենք ունեցել հենց այս ընթացքում, գործնականում, և քաղվածքը կատարելը արգելվում էր, բայց նշում ծրագրելումը չկար, և հաճախ դիտորդները այդ ֆունկցիաները դրական գործունեության մասնակիցները ցուցակների կողքը կանգնում էին, և իրականում քաղվածքի կատարում, ասելով, որ մենք քաղվածք չեն կարող անել նշում, իսկ նշում կատարելը ուղղակիորեն արգելած չէ։ Սա է պատճառը, որ ընտրական օրենսդիրքը մի քանի անգամ շեշտադրել է այս հարվածը, և իմ ակնական կարծիքն է, որ սա սահմանափակում որպես չեն դիտարկում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ քիչ առաջ զեկուցողներից Կարոլ Կարծովը նշեց, որ ընտրողների ցուցակները քվեարկությունից հետո հրապարակվում են ընտրողների տրամադրությանը կայքում և ներվերնելու հնարավորությամբ մաչելի են լինելու ցանկացածի։ Այնպես որ այդ նաև դիտորդները և բոլոր այլ մասնակիցները ընտրողները կարող են ծանոթանալ այդ փաստաթղթերին։ Օրինակ, կարգավորումները տվել է 7